քանի որ նաև այս պահին արդեն իրավունք ունեմ զբաղվելու փաստաբանական գործունեությամբ, իսկ դուք գիտեք, որ այստեղ դահլիճում գտնվող անձան վերաբերյալ իմ կարծիքը, իմ դիրքորոշումը և նաև մեր մտերիմ հարաբերությունները, ապա նաև ցանկանում եմ, որպեսզի իրենց պաշտպանեմ, իրենց իրավունքները պաշտպանել։ Դիմել են արդեն ձեզ, որ ներգրավեք։ Դուք ամեն ինչ մասին կիմանաք շուտով։ Այս պահին ինչպես է գնահատում ընդհանուր առմամբ դատավարության ընթացքը։ Սովորական դատավարության ընթացք է, առանձնապես որևիցե արտառոց երևույթ չկա, ոնց որ միշտ է եղել, բայց միանշանակ կարող եմ պնդել, որ նաև Միլանին պետք է ազատ արձակել, և նաև Սմբատին, նրանց կարիքը չկա պահելու կլանքի տակ։ Այն ինչ որ իրենց մեղսագրվում է, հոդվածը որ կա, կարծում եք, որ պետք է ամեն դեպքում ազատ արձակվի։ Մարդու նկատմամբ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ չկա, ապա մենք պետք է ելնենք ամեղության կանխավարկածից և կալանքը ընտրելիս, նախնական կալանքի մասին է խոսքը, դա պետք է լինի բացառիկ միջոց, իսկ տվյալ պարագայում այդ բացառիկ միջոցի համար նախատեսված չափորոշիչները իհարկե գոյություն չունեն և նրանց պետք է ազատ արձակել։ Խափանման միջոց փոխվի։ Իհարկե նախ առաջի հերթին նրանց պետք է ազատ արձակել, իհարկե ես նաև մեղադրանքի հետ համամիտ եմ։ Ես արդեն բազմիցս այդ մասին նշել եմ, որ այստեղ իրենց նկատմամբ մեղադրանք առաջադրված օրինական չէ, և նրանք այսքան ժամանակ չպետք է գտնվեին կալանքի տակ։ Ճիշտ եմ հասկանում, որ դուք պաշտպանել եք կալանքի տակ գտնվող անբաստանյալներին, թե ներգրավեք։ Իհարկե։ Այսինքն նպատակը ի վերջո արդարացումն է, ինչն է։ Իհարկե նպատակը արդարացումն է և իրական մեղավորներին պատժելը։ Տեսեք, սա ցենտրալ խմբի անդամները դեմ չեն, որ ես նկատմամբ համաներումը տարածվեր, ըստեյության համաներում տարածվելու համար առանց այսպես թե այնպես տարածվելու էլի համաներումը, ինչի իմաստ կա նորից հետաքննությունը պաշտպանելու գիտեք, մեր կյանքում տեղի ունեցավ արտառոց իրադարձություն, դա ապստամբություններ և ապստամբություն ընդեմ բռնակալության, հետևաբար այս ամենին պետք է տրվի գնահատական, և այս համատեքստում մենք պետք է դիտարկենք իրողությունները, այլ ոչ թե ուղղակի սպանության կամ ուղղակի իրավախախտ տիրույթում մենք պետք է գնահատենք, մենք պետք է գնահատենք այլ տիրույթում։ Իհարկե, քանի որ քաղաքական համակարգը չի փոխվել, շարունակվում է մնալ նույն բռնապետական համակարգը, և այն սահմանադիր կարգը, որը բռնապետական է, այս պահին էլ գործում է, մենք դա տեսնում ենք դատարաններում, մենք չենք տեսնում անկախ դատական համակարգ և չենք տեսնում ապամենաշնորված քաղաքական համակարգ։ Օրինակներ կասեք, թե ինչու է կարծում, որ ճնշումներ է գործադրվում դատարանի նկատմամբ, որ անկախ ես պետք է ասեմ, կարծում եմ դուք լավ գիտեք այդ մասին, որովհետև եթե գործադիր իշխանությունն է այդ մասին հայտարարում, գործադիր իշխանության ներկայացուցիչներն են ընդունում, որ այո, նման գործառույթներ իրենք արել են, բարձրադիր գործադիր իշխանության ներկայացուցիչների մասին է խոսքը, ապա մենք ապրում ենք, շարունակում ենք ապրել բռնապետության մեջ։ Տիկին Փոստանջան, հիմա կարող է կարծիք լինել, որ Զարուհի Փոստանջանը դուրս է մնացել քաղաքական գործընթացներից և նեղացածի կեցվածքով կրկին նշում է, որ այս իշխանությունն էլ, որը փոխվել է, բռնապետական է։ Չեք կարծում, որ իսկապես կարող է նման կարծիք ձևավորվել։ Իհարկե չեմ կարծում, որովհետև սա իրականություն է, ոչ մի բան մեր երկրում չի փոխվել, և տեսնում ենք, թե ինչպիսի վարկագից են դրսևորում այսօրվա բարձրադիր իշխանության ներկայացուցիչները, ապա կրկնում են նախորդների արատավոր երևույթները, արատավոր գործելակերպը, և քաղաքական համակարգը չի փոխվել։